Ինչպես բոլոր վարչական շրջաններում, Աջափնյակ վարչական շրջանում եւս սույն թվականի մարտի 10-ից սկսել ենք սանիտարական հետի աշխատանքները։ Ներկա պահին գտնվում ենք Մեկնազարյան փողոցում։ Նշեմ, որ բակային տարածքներում եւս խումբ կա, որ աշխատում է եւ կատարում է սանիտարական հետը։ Երկու խմբով ենք կատարում աշխատանքները։ Նախատեսել ենք այս գարնանային հետի շրջանակներում 3 փողոցներում, 3 բակային այգիներում, որոնք բավականին մեծ են, 16 թաղամասի 3 շղթաներն են, եւ նախապես քաղաքացիներին խոստացված հասցեներ ունեինք, դրանք բակային տարածքները 30-ն են, տվյալ հատված բակերում նույնպես մասնակիորեն կամ ամբողջությամբ սանիտարական հետ է կատարվելու։ Հուսով ենք, որ մեր պլանավորած աշխատանքները հասցնելու ենք կատարենք։ Ընթացքում բնակիչների կողմից նաև տարբեր խնդրանքներից ելնելով ավելանում են ծավալները, բնականաբար մենք չենք դժգոհում, քաղաքացիներին փորձում ենք մաքսիմալ օգնենք, որ իրենք մեր աշխատանքից գոհ մնան։